Իսրայելը վախենում է անգամ մտքից, որ Իրանը հնարավոր է միջուկային զենք ստեղծի։ Թեև Իրանական կողմն ամենաբարձր մակարդակով վստահեցրել է, որ Իրանը երբեք չի ձգտել ատոմային զենք ստեղծել, Իսրայելի վարչապետ Նեթանյահուն իր կաբինետի հետ խորհրդակցությանը հայտարարել է, որ պետք է պայքարել Իրանի ահաբեկչական գործողությունների դեմ։ Իսրայելը ինքնուրույն կանի այն ամենը, ինչ անհրաժեշտ է երկիրը պաշտպանելու Իրանի ագրեսիայից։ Մենք գիտակցում ենք, թե որքան մեծ է վտանգը, և պատրաստվում ենք արժանի հակահարված տալ։ Միջազգային փորձագետները գրում են, որ խուճապի մեջ է Իսրայելը, քանի որ Միացյալ Նահանգներից սրտի ուզածի չափ ուշադրություն չի ստանում։ Անգամ հեղինակավոր պարբերականներն են գրում, որ նախագահ Բայդենը մի քանի ամիս է հրաժարվում է հանդիպել վարչապետ Նեթանյահուի հետ։ Միացյալ Նահանգները ավելի կոշտ պատժամիջոցներ պետք է սահմանի Իրանի դեմ, որպեսզի հետո ուշ չլինի։ Այդ միջուկային համաձայնությունը երբեք արդյունավետ չի եղել և չի էլ լինի։ Արևմուտքը չի կարող զսպել Իրանին, որ միջուկային զենք չստեղծի։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեի այս միտքը ըստ իրանական լրատվամիջոցների երեկ կրկնել է նաև նախագահ Ռայիսին Ուզբեկստանի նախագահի հետ հանդիպմանը։ Սաադաբադ պալատում 11 համաձայնագիր, 10 փոխմբռման հուշագիր են ստորագրել Ռայիսին ու Միրզիոևը։ Վերջին 20 տարում առաջին անգամ է Ուզբեկստանի նախագահը Իրանում։ Իրանի նախագահը նախորդ տարի սեպտեմբերին էր մեկնել Սամարգանդ Շանհայի համագործակցության կազմակերպության գագաթնաժողովին։ Այն ժամանակ Իրանն ու Ուզբեկստանը փոխմբռման և համագործակցության 17 հուշագիր էին ստորագրել։ 7-ամյա դիվանագիտական վեճի ավարտը Թեհրանում նշանավորել են Իրանի նախագահն ու Սաուդյան Արաբիայի արքայազնը։ Չինաստանի միջնորդությամբ հարաբերությունները կարգավորած Իրանն ու Սաուդյան Արաբիան մի քանի հուշագիր են ստորագրել, թեև Սաուդյան Արաբիայում դեսպանատունը պաշտոնապես վերաբացել է Իրանը, դեսպան դեռ ընտրված չէ։ Իրանական լրատվամիջոցները գրում են, որ Ռայիսին ուզում է աշխարհաքաղաքական թոհուբոհում թրծված մեկին վստահել այդ պաշտոնը։ Գանը Մովսիսյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։